Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, նույն տապանի տաղավարում, ձեզ հետ կրկին ժամանակների խաչմերուկում հաղորդաշարն է, եւ այս թողարկման հաղորդաշարի նաեւ ընթացքում ձեզ հետ լինելու եմ ես, ազգային օրակարգ ուսակցության խորհրդի անդամ Հայկ Փայտյանս։ Հարգելի հայրենակիցներ, շարունակվում են հայության, Հայաստանի Հանրապետության, հայության, բովանդակ հայության կորուսները, շարունակական կորուսները։ Մենք կորուսներ ենք ունենում ինչպես տարածքային առումով, այնպես էլ միջազգային հարաբերություններում, քաղաքական, դիվանագիտական եւ բոլոր տիրույթում, ամբողջ դաշտում մենք ունենում ենք կորուսներ, պարտություններ մեկը մյուսի հետևից։ Եվ սա ունի իր հստակ պատճառները, սա ունի իր հստակ հիմնավորումները, փաստարկները։ Ընթանալով կարող ենք ասել, որ հայության կորուսների եւ արդեն քանի տասնամյակ շարունակվող հայության կորուսների պատճառը մեկն է՝ Հայաստանում տիրող համակարգը, իշխանական համակարգը։ Այսօր արդեն վարչակարգի առումով կարող ենք նշել, որ պարտությունների, հայության կորուսների երաշխավորը, հիմնական երաշխավորը եւ պատասխանատուն Հայաստանում գործող այս պահի իշխանական վարչակարգն է Փաշինյան Նիկոլի գլխավորությամբ, եւ Հայաստանի հայության կորուսները շարունակվելու են դեռ այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում իշխում են այս վարչակարգը, Նիկոլ Փաշինյանը, եւ ամենակարևորը, եւ այն հիմնական միտքը, հա, քանի դեռ Հայաստանում շարունակելու են իշխել 90-ական թվականներից ձևավորված այս իշխանական համակարգի հերթական վարչակարգերը, եւ Նիկոլ Փաշինյանի վարչակարգը ինքը ընդհանրապես օրգանական շարունակությունն է այն իշխանական համակարգի մյուս վարչակարգերի, որոնք եւ օրգանական շարունակությունն է եւ նաեւ հետևանքը, որ Հայաստանում իշխում են արդեն 30 տարի։ Իդեպ, այս միտքը մենք անընդհատ ասել ենք եւ նորից չենք հոգնելու անընդհատ կրկնել, որ իրականում այս իշխանական համակարգի տարբեր վարչակարգեր իրար հետ կարող են պայքարել իշխանության հասնելու համար Հայաստան կոչված տարածքում, եւ ոնց որ թե բոլորը եկել են կոնսենսուսի, որ այդ տարածքը պետք է լինի 29800 քառակուսի կիլոմետր, 29800 քառակուսի կիլոմետրի տարածքում, այս տարածքում իշխանության հասնելու համար տարբեր վարչակարգերի, վարչակարգերի ներկայացուցիչներ նույն իշխանական համակարգի պայքարելու են իրար հետ, իրար մեջ, այսպես չգիտեմ, իրեր գզելու են, բայց բոլոր վարչակարգերը իրենց անդամներով, ներկայացուցիչներով միակամ են, իրար հետ են, եւ այդ հարցը հետեւյալն է. Հայաստանում բոլոր այդ վարչակարգերը շահագրգռված են, որպեսզի շարունակվի գոյատևել 90-ականներին ձևավորված իշխանական համակարգը, այն հակահայ կորպորատիվ բնույթի իշխանական համակարգը։ Այս իշխանական համակարգի շարունակականությամբ, գոյությամբ նույնքան երաշխավորված են Նիկոլ Փաշինյանի վարչակարգը եւ 90-ականներից Հայաստանում իշխող բոլոր վարչակարգերը։ Սա այն հարցն է, որտեղ այս բոլորը միակամ են եւ այդ համատեքստում են իրար հետ գործում են։ Իհարկե, ստեղծում է տպավորություն, որ նրանք իրար հետ պայքարում են եւ այլն եւ այլն։ Իրականում նորից կրկնենք, այդ պայքարը կա, բայց զուտ իշխանության համար։ Օրինակ 29800 քառակուսի կիլոմետրի վերաբերել, կարծես թե որևէ հակասություն չունեն։ Կարծես թե չունեն։ Բայց այստեղ նաև կա մի հետաքրքիր նյուանս, որ հայության շարունակական կորուսները, կորուսների համատեքստում, կորուսների այս հարցի համատեքստում մի վարչակարգը մեղադրում է մյուսին, մեկը մյուսի վրայից, մեկը իր վրայից, մյուսի վրա է բարդում այս 30 տարիների ընթացքում մեր կրած շարունակական կորուսները եւ հիմա էլ շարունակվող կորուսները, ամեն մեկը մեղադրում է մյուսին, դու ես արել, չէ դու ես արել։ Այնինչ իրականում կրկնում ենք, կրկնում եմ, պատճառը իշխող իշխանական համակարգի բնույթն է, հակահայ օտարների սպասարկու, եւ բոլորն են իրենց համարժեք պատասխանատվությունը, պատասխանատվությունն ունեն հայության կորուսների, հայության կորուսների հարցում։ Հիմա եկեք ընդհանուր առմամբ այս ասածը ասացի շրջանակներում մի փոքր ավելի թիրախային հարցերի շուրջ զրուցենք, որովհետեւ
այն ինչ կատարվում է Հայաստանում հնարավոր է միայն, այսինքն այն կորուստները, որ մենք ունենք, հնարավոր է միայն կանգնեցնել այն դեպքում, երբ որ այս իշխանական համակարգը հեռանա բոլոր վարչակարգերով իր բովանդակությամբ։ Կապ չունի, եթե վաղը Նիկոլ Փաշինյանի իշխանական իշխանությունը չլինի այլևս, այս վարչակարգը տապալվի, բայց նրան հաջորդի այս իշխանական համակարգի մեկ այլ ներկայացուցիչ կամ վարչական նոր խումբ, վարչախումբ, միևնույն է, հայության կորուստները շարունակվելու են, ինչպես եղել են այս 30 տարիների ընթացքում։ Հիմա ինչ իրավիճակում ենք մենք, ծանրանանք այս վերջին օրերին միջազգային արենայում, միջազգային ասպարեզում հայության վերաբերյալ կայացված կարևորագույն որոշումներին և իրադարձություններին, դրանցից անհնար է չխոսել, օրինակ, Ֆրանսիայի սենատի ընդունած որոշման բանաձևի մասին, որով դատապարտվում են, հա, Ադրբեջանի քաղաքականությունը որպես ագրեսորի քաղաքականություն, և խորհուրդ է տրվում Ֆրանսիայի կառավարությանը անցնել, կիրառել արդեն որոշակի սանկցիաներ Ադրբեջանի նկատմամբ։ Ճիշտ է, այս որոշումը ըստ էության իրենից կրում է խորհրդատվական բնույթ, այսինքն դա պարտադիր կատարման չէ, բայց հստակ է, չէ, որ որոշակյորեն վերաբերմունք են դրսևորվում, վերաբերմունք է ցույց տրվում Հայաստանի և Ադրբեջանի նկատմամբ, որոշակի վերաբերմունքը հստակ երևում է։ Դրան գումարած Միացյալ Նահանգների արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, հանձնաժողովի վերջին նիստում քննարկումներ էր գնում կրկին, հա, նույն հարցի վերաբերյալ, որ ադրբեջանական կողմն է իրականացրել ագրեսիա, որ ադրբեջանական կողմի իրականացած ագրեսիայի հետևանքով ընդվերում շեշտվում էր Հայաստանի նկատմամբ և Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, այդ տերմինը հստակ նշվում էր։ Սա ինչու է կարևոր, հեսա կհասկանանք։ Նշվում էր, որ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների արդյունքում կիրառվել են ֆոսֆորային անթույլատրելի զենքեր, բռնությունների, խոշտանգումների են ենթարկվել քաղաքացիներ, այդ թվում նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ և ոչ թե զինվորականներ։ Այս ամենի շեշտվում էր հանձնաժողովի նախագահ Մենենդեսը իշխանություններից պատասխաններ էր պահանջում, թե ինչու են օրինակ շարունակվում Ադրբեջանի հետ ռազմական համագործակցության որոշակի դրսևորումներ և այլն և այլն, և պահանջվում էր Մենենդեսի կողմից, որպեսզի երկուստեք այդ շարունակական արատավոր բալանսավորող այդ ձևակերպումները չլինեն։ Այսինքն, ինչու են տրվում Միացյալ Նահանգների Մենենդեսի հարցը հետևյալն էր, ինչու ենք շարունակում տալ բալանսավորվող այդ գնահատականները երկու կողմերին, կոչեր դադարեցնել, սադրանքներ և այլն և այլն, եթե կա հստակ ագրեսոր, հստակ կողմ, որը իրականացնում է ագրեսիվ քաղաքականություն, և դա Ադրբեջանն է։ Իհարկե, սա նորից դեռևս կառավարության բարձրագույն մակարդակի հայտարարություններ կամ որոշումներ չեն, բայց նորից ցույց են տալիս արդեն Միացյալ Նահանգների հստակ, Միացյալ Նահանգների քաղաքական շրջանակների դիրքորոշումը Հայաստանի և Ադրբեջանի նկատմամբ, հստակ փաստեր են։ Իհարկե, կարևոր է, որ մենք այս հարցի շրջանակներում անդրադառնանք հետևյալը, որ արդեն մեր ներքաղաքական կյանքում որոշակի էքսպերտներ, որոշակի վերլուծաբաններ, այդպես չակերտավոր ենք սա ասում, հա, մասնագետներ այս ամենը փորձում են ներկայացնել այնպես, ինչպես իրենց պետք է, և որպես կանոն այս հիմնականում, որպես կանոն, այս բոլոր վերլուծաբանները, փորձագետները սպասարկում են ըստ էության ռուսական կողմի շահերը, որտեղ հստակ երևում է, որ օրինակ ռուսական կողմի ցանկացած քայլ, որը խիստ ընդգծված հակահայկական է, հակահայ է, նրանք փորձում են սղագրել, այդպես հիմնավորել, դե բա Ռուսաստանի շահերն այդպես են պահանջում, այսինքն որքան հնարավոր է սա այսպես չքմեղացնել։ Եվ հակառակ կողմից, օրինակ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի կամ որևէ այլ պետության կողմից, երբ որ որոշակի քայլ է կատարվում, որը իր մեջ հայամետ տարեր է պարունակում, այս վերլուծաբանների կողմից ամեն ինչ արվում է, որպեսզի եղած անորոշությունները այդ ձևակերպումների կամ հայտարարությունների մեջ լինեն այսպես հակահայ, այսինքն ներկայացվեն, որ այ գիտեք ինչ, իրականում սա չէր, սա նա էր, և իրականում ամերիկացիները սա նկատի չունեին, ֆրանսիացիները սա նկատի չունեին, և այլն, և այլն։ Այսինքն հստակ երևում է, այս մի կողմից, որտեղ հնարավոր է
շատ ավելի շատ է հայամետ գնահատականները դիրքորոշումները նսեմացնել եւ ես մի կողմից ռուսական կողմից որտեղ շատ ավելի շատ ընդգծված ցայտուն են այն դրսևորումներն ու ձևակերպումները եւ քայլերը որոնք հակահայ են չկմեղացնել դարձնել դե գիտեք ինչ սա այսպես դա այնպես սա կոնկրետ հստակ երևում է եւ ես մենք սրա մասին ենք խոսում անընդհատ որ փորձը կատարվում մասնավորապես գործող Նիկոլ Փաշինյանի վարչակարգի եւ ընդհանրական իշխանական համակարգի կողմից անընդհատ խափել մոլորության մեջ գցել հայությանը խափել հայությանը որպեսի հայությունը իրական պատկերը չտեսնի որպեսի հայությունը իրական պատկերը չտեսնելու միջոցով չկարողանա դիմել համարժեք քայլերի սա է ամբողջ եւ այս հարցում ինչպես եւս նախորոք ասացի եւ գործող վարչակարգը եւ իշխանական համակարգի մյուս դերակատարները միակամ են իրար հետ են անգամ հակառակ այդպես դիրքավորված լինելով արտաքին այսպես հայացքից միևնույն է այս հարցում իրենք իրար հետ են եւ ասացի նաեւ վար վկայությունն որ վեր մեկ օր առաջ երեկ եթե չեմ սխալվում Միացյալ Նահանգների պետ քարտուղարը Բլինքենը խոսել էր եւ Փաշինյան Նիկոլի հետ եւ Ադրբեջան կոչված պետության նախագահ Իլհամ Ալիևի հետ եւ երկու կողմերին էլ այսպես որոշակի օրեն անորոշության մեջ կոչեր էր արել բայց այստեղ ես շատ հստակ էր որ օրինակ ադրբեջանական կողմի Ալիևի հետ խոսակցության ժամանակ շատ ավելի ընդդիրախավորված եւ ընդգծված երևում էր որ ամերիկյան կողմը ընդգծում էր որ ագրեսոր կողմը ադրբեջանն է եւ նրան կոչեր անում զսպվածության Սա երևում էր։ Թեպետ ասում, անորոշություն էլի կա, եւ դա քաղաքականությունը դիվանագիտությունն է։ Բայց այնտեղ օրինակ ամերիկյան օրինակով օգտագործվում է լիմիտ բարը, որը օրինակ այստեղից մեր ներքաղաքական դաշտի նորից վերլուծաբաններ եւ ռահվիրաներ վերլուծում են, որ գիտեք ինչ, ըստեղության ամերիկյան կողմը երբ որ ասում է, որ պետք է լիմիտ բառն օգտագործելով հա ռազմական գործողությունների սադրանքների սա նշանակում է սահմանափակել այսինքն լիմիտ բառ իրենք սկսում են այսպես բացատրել եւ թարգմանել մի իմաստով որը նշանակում է սահմանափակել այսինքն ոչ թե վերացնել այլ սահմանափակել այնինչ օրինակ հա լիմիտ բառ ինք իրենով նաեւ թարգմանվում է սանձել զսպել ամբողջական առումով հիմա ինչու այս կոնտեքստի մեջ լիմիտ բարը թարգմանել ներկայացնել այս տերմինով սահմանափակել տերմինով շատ պարզ որպեսի այս հայտարարության արժեքը որքան հնարավոր է նսեմացվի հայության աշկերին որքան հնարավոր է նսեմացվի այնինչ օրինակ հնարավոր է չէ՞ սա մեկնաբանել եւ ընդ որում հայության մեջ էլ սա կարող է որոշակի հույսեր արտնասնել որոշակիորեն չգիտեմ մարդկության հայության մեջ տա այն ձևակերպի հասունացնիան մտայնությունը որ դեվերչո մենք մենակ չենք ուժեր կան որոնք համենայն դեպս հակված են մեզ հետ աշխատելու չէ պարտադիր կերպով պետք է սա նսեմացվի բայց օրինակ եթե նայում ենք ռուսական կողմի ձևակերպումների հայտարարությունները տրամագծորեն հակառակն են եւ ամենավառ ապացույցը որ ես պետք է բերեմ դա նոյեմբերի 9-ն է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարակ հակահայ փաստաթուղթը ես էլ օրինակ ռուսաստանի դաշնության նախագահան իր բերանով հայտարարել է որ այդ թուղթը փաստաթուղթը ինքն է կազմել կամ ամենաքիչը կազմողներից մեկի ինքն է եղել սա բան է արվում անուշադրության է մատնվում այլ կերպ է մեկնաբանվում խեղվում այլակերպվում որ ոչ այս ամենը չկազմել են Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Ադրբեջան կոչված պետության ղեկավարը այն որ այս երկուսը մասնակցել են, ստորագրել են եւ դե Ադրբեջանը պարզ է որ այստեղ շահգրգռվածություն ուներ իր շահերին էր, բայց Նիկոլ Փաշինյանը նույնպես սա ստորագրել է եւ այս ամեն ինչի գաղափարական կրողն է ինքը, այդտեղ որևէ կասկած չկա։ Այդտեղ դա ճիշտ է, բայց ինչու՞ չեք ասում, որ այնուամենայնիվ Ռուսաստանի Դաշնության նախագահն ինքը խոստովանել է, ասել է, որ ա ինքն է այդ համաձայնության, այդ հայտարարության տեքստի կազմողը։ Սա չի ասվում։ Սա սա մասին պետք է չասենք։ Եվ հենց այստեղ է մոլորությունը։ Հենց այստեղ է սուտը։
կիսատ ճշմարտությունները ամենավտանգավոր ստերն են։ Ճիշտ է, այս տեխնոլոգիայի օգտագործման մեջ Փաշինյան Նիկոլա հավասարը չունի, բայց այնուամենայնիվ որ մենք տեսնում ենք մարզանին վերլուծում ենք, ապա հասկանում ենք, որ մյուս վերլուծաբանները, որոնք բացահայտորեն իշխանական համակարգի տարբեր ուժերի վարչակարգերի սպասարկուներն են, նույնպես այս տեխնոլոգիաները կիրառելով մասամբ վատ, մի քիչ լավ, համենդեպս չհասնելով Փաշինյան Նիկոլին, բայց այնուամենայնիվ նույն բանն են անում, խափում են, մոլորեցնում են հայությանը, ստում են հայությանը, որպեսզի հայությունը չհասկանա կրկնում եմ ինչի հետ գործ ունի, ինչ իրավիճակում է ինքը գտնվում, ովքեր են իր հնարավոր դաշնակիցները, ովքեր են իր պոտենցիալ թշնամիներն ու հակառակորդները, հայությունը սա չի հասկանում, որովհետև ամբողջ դաշտը այսպես լցված է նմանատիպ վերլուծաբար ռահվիրաներով։ Եվ մեր խնդիրը, ազգային օրակարգ կուսակցության խնդիրը, այս հաղորդաշարի շարժանակներում կոնկրետ իմ խնդիրը այս մանիպուլյացիաները եւ այս խապկանքը բացահայտելն է։ Նա շատ կարևոր մի հարցի արդեն անդրադառնանք այս խաղաղության կոչված պայմանագրի վերաբերյալ։ Ուրեմն ինչ իրավիճակ մենք ունենք։ Նախ 2020 թվականից սկսած, ինչու 2020 թվականից սկսած, 2018 թվականից սկսած, երբ իշխանության հանձնում տեղի ունեցավ, փոխանցում տեղի ունեցավ, իշխանական համակարգի մի վարչակարգից մյուս վարչակարգին Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մենք հիշում ենք, որ Սույն ազնվորությունը Ադրբեջանի նախագահին որակավորում էր որպես բավականին, չգիտեմ, խելացի, կրթված, կառուցողական, հակված գալու խնդրի կարգավորմանը եւ այլն եւ այլն։ Հիշում ենք այս իր ձևակերպումները։ 2020 թվականի պատերազմի 44-օրյա պատերազմից հետո էլ մենք ականատեսնենք, որ այս վարչախումբը Փաշինյան Նիկոլի անձամբ շուրթերով Քարոզյանում խաղաղության դարաշրջանի, որ խաղաղություն են բերելու, այդ լեզուների տակ գնացին եւ խափեցին ու մանիպուլացրեցին հայությանը, թե բայց խաղաղություն է լինելու, այդ խաղաղության համար եկեք, չգիտեմ, հանձնենք հայկական այս տարածքը, այն տարածքը, սա զիջենք, որի վերջո խաղա ապրենք։ Ինչպես տեսնում ենք, խաղաղություն չի գալիս եւ նորից ռազմական գործողությունները սահմանի վրա չեն դադարում։ Ինչպես տեսնում ենք, բայց այստեղ խոսքը մեխը որն է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ին, երբ կնքվեց այդ հայտարարական փաստաթուղթը, հակահայ փաստաթուղթը, այնտեղ 9 կետերից բաղկացած այդ փաստաթուղթը իր բովանդակությամբ ամբողջությամբ գալիս էր սպասարկելու մեր թշնամական կողմերի, ինչպես նաև ողերին բարեկամների շահերը, եւ իր բովանդակությամբ ամբողջությամբ հակահայ էր։ 9-րդ կետին ենք անդրադառնում մասնավորապես, որը վերաբերվում է Միջանսկին։ Այնտեղ ուրեմն գրված է, ռուսերեն տեքստն է, գրված է, որ 9-րդ կետը, թարգմանաբար, կարող եք բոլորը վերցնել եւ կարդալ դա, ռուսական տեքստը, օրիգինալ տեքստն է, այսպես ասենք, որտեղ դա այսպես բանակցությունների այդ լեզու ռուսերենն էր, եւ տեքստը ըստ էության կազմվել է 3 լեզուներով, միջազգային լեզու որպես ռուսերեն։ Հիմա ռուսերենով գրված է, որ Ադրբեջանի, մայր Ադրբեջան կոչված պետության, հա, պետք է կապվի Նախիջևանի հետ, նրա արևմտյան շրջանների հետ, եւ այդ ճանապարհը պետք է անցնի, կապող ճանապարհը պետք է անցնի Հայաստանի տարածքով, որի վրա կոնտրոլը, կոնտրոլ ռուսերեն բառով, նորից կանք օրիգինալով, հա, ռուսերեն կոնտրոլ բառով, պետք է իրականացնի ռուսական շոր Facebook-ի հատուկ ծառայությունները։ Սա գրված է։ Գնում ենք Լաչինի միջազգային վերաբերող կետին, որտեղ գրված է, որ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի կապը իրար հետ պետք է ապահովի Լաչինի միջազգով, որտեղ կոնտրոլը պետք է կոնտրոլ բարով նորից իրականացնի ռուսական խաղապահ կոչված այդ ուժերը։ Եվ ճանապարհների հետ կոմունիկացիաների անվտանգությունը Հայաստանի կոչված տարածքով պետք է ապահովի Հայաստանը, իսկ Լաչինի միջանցքով պետք է Ադրբեջանի հետ կախված ամեն ինչ անի, որպեսզի ապահովի այդ անվտանգ կապը։ Բովանդակային առումով, գրեթե բարային մթերքով նույնն է։ Մենակ մի տարբերություն կա, ինչի վրա անընդհատ փորձում են այսպես հղում կատարել Նիկոլ Փաշինյանը եւ իր, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, դա այն է, որ
Լաչինի պարագայում օգտագործվում է Միջանսկ բարը, կարիդոր բարը, իսկ այս պարագայում կարիդոր բարը չի օգտագործվում։ Բայց բովանդակային առումով, որ մենք տեսնում ենք, ապա նույնն են։ Նույնը։ Ուղղակի նույնց են կրկնում, կարիդոր բարը այստեղ չկա։ Հիմա Փաշինյան Նիկոլը այս ամենի չիտակ ստորագրել է։ Ստորագրել է ինքը դրա տակ։ Ինքը տվել է դա ըստեյության։ Տվել է դա ռուսական կողմի քավորությամբ։ Ասենք ռուսական կողմը պետք է սա այս Հայաստանով անցնող ճանապարհը վերահսկեր, կոնտրոլ աներ։ Հիմա իր վերջի հարցազրույցի ժամանակ Փաշինյան Նիկոլը տարբեր իր մանիպուլյացիաների հետ իր բանի մեջ էր, տարերքի մեջ էր մանիպուլյացիաներով։ Այնտեղ վերահսկողություն բառն է, այստեղ հսկողություն բառն է։ Նորից կրկնում եմ, բառը ռուսերեն կոնտրոլն է երկու դեպքում էլ։ Հիմա եթե Հայաստանի տարածքով պետք է անցնի Ադրբեջանի երկու կողմերը կոչվա, այդպես ասենք, Ադրբեջանի երկու կողմերը կապող մի ճանապարհ, որի վրա հսկող կոնտրոլ իրականացնելու է մեկ այլ երրորդ պետություն ռուսական կողմը, սա էքստերիտորիալություն չի, բա ի՞նչ է։ Այսինքն 2020 թվականի նոյեմբերին Նիկոլ Փաշինյանը համաձայնությունը տվել է, ստորագրել է, որ Հայաստանի տարածքով պետք է լինի էքստերիտորիալ տարածք, անունը Միջանսկ չի, հա, բայց ինքը իր բովանդակությամբ էքստերիտորիալ է։ Հենց այդպես է։ Հիմա 2020 թվականից անցել է 2 տարի, եւ Նիկոլ Փաշինյանը անընդհատ փորձում է իր իսկ կողմից ստորագրված փաստաթղթի բովանդակությունը խեղել, եւ փորձում է անընդհատ իր կողմից տրված նախապես համաձայնությունից խուսափել։ Եվ ի դեպ Ադրբեջան կոչված պետության այդ նախագահն անընդհատ դրա վրա ասում է, որ պայմանավորվել ենք, դու դա պայմանավորվել ենք, դու ես խոսք ես տվել։ Ինչ խոսք ես տվել, արա։ Հիմա ինչու Փաշինյան Նիկոլը իր խոստումը չի կատարում, ինչի։ Պարզ պատճառով, որովհետև իրավիճակ է փոխվել։ Իրավիճակ է փոխվել միջազգային հարաբերություններում, տարածաշրջանում։ Եվ խնդիրը հետևյալն է։ 2020 թվականին այս համաձայնությունների եւ մասնավորապես 9-րդ կետի երաշխավորը Ռուսաստանի ռուսական կողմն էր, ինչպես եւ Արգարժան Վլադիմիր Վլադիմիրովիչ ասել էր, ինքն էր կազմել այս փաստաթուղթը։ Հիմա 2000 եւ այդ փաստաթուղթը իրականացնելու բեռը, իհարկե, բեռը ոնց ասենք, այդ պատասխանատվությունը վերցել էր Փաշինյանը, բայց նախապես պարզ է, չէ՞, պահանջելով եւ ստանալով երաշխիքներ իր իշխանության շարունակականության եւ ընդհանրապես իր ֆիզիկական գոյության համար, եւ ռուսական կողմը այդ երաշխիքները տվել էր վառապացուց նոյեմբերից հետո տեղի ունեցող իրադարձությունները, երբ Նիկոլ Փաշինին հեռացնել է, այսպես մի, այսինքն հեռացնելու բան էլ չկար այնտեղ։ Բայց ի վերջո ի՞նչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ 2021 թե 22 թվականի, կնե 22 թվականի փետրվարին սկսված ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում ռուսական կողմը գնալով կորցրեց իր միջազգային հեղինակությունը, իր միջազգային կշիռը, այդ թվում նաև մեր տարածաշրջանում, եւ այլևս ռուսական կողմը չի կարողանում իրականացնել իր ստանձնած պարտավորվածությունները նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Մասնավորապես, այո, մասնավորապես այս հայկական կողմի ու Նիկոլ Փաշինյանի իշխանության երաշխավորությունը չի կարողանում իրականացնել։ Բայց դա բացարձակ չի նշանակում, որ Փաշինյան Նիկոլը ինքը հենց անմիջապես այդ ամեն ինչի գաղափարական կրողը չի եւ չի ուզում իրականացնել։ Իհարկե ուզում է իրականացնել։ Ուզում է իրականացնել, մի անգամ չի ասել դրա մասին։ Իր վերջի հարցազրույցներում ամեն ձև մանիպուլյացնելով նա փորձում է շատ կոնսենսուսային տարբերակներով դա իրականացնի։ Կի մաքսային վերահսկողություն իրականացնել միջազգային կառույցները, այստեղ կանգնեն ռուսական զորքերը, մենք այնտեղ թուրքերը լինեն, հասկանեք, ամեն մի բան մոգոնում են, որպեսզի կարողանան այս միջազգի գործը ինի բերել, բայց բավարարելով եւ ռուսական կողմին, եւ թուրքական կողմին, եւ հավաքական արևմուտքին, եւ առանձին միացյալ նահանգներին։ Նիկոլ Փաշինյանի ամբողջ խնդիրը սա է։ Նա նոյեմբերի 9-ը չի կարողանում իրականացնել այս 9-րդ կետի իրականացումը, քայլի իրականացումը չի կարողանում ապահովել, որովհետեւ դրա հիմնական երաշխավոր Ռուսաստանը այլևս չունի այդ կշիռը, իսկ մյուս կողմի բևեռները, հավաքական արևմուտք միացյալ նահանգները, այս հարցում շահագրգռված չեն։
շագրգռված չեն, որպեսզի Ռուսաստան այստեղ ունենա այդ տեսակ ներկայացվածություն, օրինակ վերասկի Հայաստանի տարածքով այդ միջանցքը, ну միջանցք չի ասենք, այդ էքստերիտորիալ տարածքը շագրգռված չեն։ Հիմա Նիկոլի ամբողջ ասած իր վերջի Վլադիմիր Վլադիմիրովիչ հետ հանդիպման ժամանակ նա ասաց, չէ՞ որ ես անգամ Պրահայում ձեր տեսակետներն եմ մեջ բերել, ես ձեր տեսակետի կողմնակիցն եմ, ես ամեն ինչ ձեզ եմ հղում կատարել, բայց հարգարժան Վլադիմիր Վլադիմիրովիչ, այն ինչ որ դուք ինձ խոստացել եք իմ իշխանության ապահովումը, որ ես պիտի իշխեմ այստեղ, դուք դա կարողանում եք իրականացնել, թե չէ։ Պարզվում է, որ չէ։ Ռուսական կողմն այլևս այդ վերահսկողությունը չունի քշերը, եւ դեռ ավելին, անգամ արդեն Ադրբեջանի հարաբերություններում Ռուսաստանը այլևս օրակարգ թելադրող չէ։ Եվ օրինակ հենց նույն Ալիևը կողմ լինելով եւ տնդելով, ինչպես նա դա հայտարարեց արաբական երկրների վերջին այդ լիգայի, հա, լիգայի համաժողովի ժամանակ, որ ինքը պնդում է էքստերիտորիալության սկզբունքի վրա, բայց Թուրքիա հեչել պարտադիր չէ, որ էքստերիտորիալությունը վարեն ռուսները։ Այսինքն այստեղ խնդիրը հետևյալն է, ադրբեջանական կողմն արդեն ինչ է ուզում, ուզում է, որպեսզի Հայաստանի տարածքով ֆիքսվի էքստերիտորիալ տարածքի կարգավիճակը։ Իսկ դա ով կվերահսկի, դա հեչել դեռևս պարզ չի, ռուսները կվերահսկեն, թե ես թուրքերը կվերահսկեն, թե օրինակ մի երրորդ կողմը, հենա կտեսնենք ով կվերահսկի, բայց այստեղ խնդիրը մեխը թուրքական կողմի պահանջը, որպեսզի էքստերիտորիալության սկզբունքը ֆիքսվի, ինչը բնականաբար ասենք ռուսական կողմին էլ այդքան շահավետ չի, որովհետև ռուսների ուզածը նա է, եւ նրանք հետ դա էին արձանագրել նոյեմբերի 9-րդ կետով, որ իրենք պետք է կոնտրոլն ապահովեն։ Դե ժամանակ թուրքերը համաձայնվել են, ադրբեջանական կողմը նույնպես համաձայնվել է, բայց իրավիճակ է փոխվել եւ Ադրբեջանը արդեն ավելին է ուզում, իսկ այստեղից Փաշինյան Նիկոլը դա չի կարողանում, դա չի անում, անընդհատ փորձում է մանիպուլացնել, ոչ թե նրա համար, որ այդպես մի տարվա մեջ հիմա էլ դարձավ, չգիտեմ, ուրիշ թեզի գրող, այլ ոչ, պարզապես նա իր իշխանության մասին է մտածում, այլևս այդ պայմանագրի կետի երաշխավորը, քավորը, որը Ռուսաստանն էր, անձամբ Վլադիմիր Վլադիմիրովիչը, ինքալիս չի կարողանում դա ապահովել, ճշում կա Իրանից, ճշում կա հավաքական արևմուտքից, Միացյալ Նահանգներից առանձին, ո՞նց իրականացնի, ո՞նց, եւ անընդհատ դիմում է քավորին, ախր ես դեմ չեմ, ես անգամ քո ասածներն այնտեղ բերում եմ, ուզում եմ հասկացնեմ, բայց չեմ կարողանում, դու կարող ես ապահովել, այն կոմից իրենց չեն կարողանում ապահովել, ու նրանք սա ապահովեն, սա է խնդիրը, եւ այս թեզը մենք ազգային օրակարգ կուսակցության ներկայացուցիչներս արդեն եւ այս հարթակից, նորանտապանի հարթակից եւ ամեն տեղից հնարավոր տեղերից մենք անընդհատ բարձրաձայնում ենք սա, որ սա է խնդիրը։ Հիշու՞մ եք, ինչ-որ մի ժամանակ առաջ Նիկոլ Փաշինյանին ներ քաղաքական դաշտի շատ այդպես նորից ռահվիրա ներկայացուցիչներ, վելուցաբաններ, չգիտեմ, անգամ քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ մեղադրում էին, ասենք նրան ասում էին, որ նա արևմտյան գործակալ է, սորոսական եւ այլն եւ այլն։ Մենք անընդհատ շեշտում ենք եւ նշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը օպորտունիստ է, Նիկոլ Փաշինյանի ամբողջ գաղափարը, մի գաղափարը, որ նա ունի, դա հայկական հարցի փակելն է, դա անզողնաշար Հայաստանն է, որպեսզի նա կարողանա այդ եւ կարևոր պայման, որպեսզի այդ անզողնաշար Հայաստանում ինքը ունենա իշխանություն, ով իրեն ապահովեց այդ Հայաստանում անզողնաշար թույլ, որը գործոն չհանդիսացող Հայաստանում ով ապահովեց իր իշխանությունը, ինքը դրա կողմն է, եւ եթե 29800 քառակուսի կիլոմետրի ես անզողնաշար Հայաստանի քավորը սկզբում ռուսական կողմին, Նիկոլ Փաշինյանը իրաց հետ էր։ Եվ հիմա սա իդեպ հաճելի նաև խոստովանել, որ արդեն շատ գործիչներ, այդպես չակերտավոր գործիչներ, մարդիկ սկսել են խոստովանել, եւ օրինակ ասել, որ այսքան տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանից ավելի ռուսամետ գործիչ մենք ունեցել ենք, թե չէ։ Արդեն այս հարցադրումը, որը մենք 2 տարուց ավել այստեղ ասում ենք եւ ամենտեղ, սկսել է արդեն քաղաքական կոչված խոսույթ մտնել։ Մենք սա համար շատ ուրախ ենք, որ ի վերջո այս դիսկուրսը սկսվել է, թեպետ նրանք այդ ամենը չանում են առանց մեր հեղինակային իրավունքները պաշտպանելու, բայց ոչինչ, մենք կարևորը, որպեսզի այս գաղափարները թեպետ եւ ուրիշ մոտիվներով, բայց այնուամենայնիվ շրջանառվեն, որպեսզի պարզ դառնա ինչը ընչոց է, ինչը ընչոց է։ Հիմա
Այսպես ամփոփելով, հա, որտեղ մեր ժամանակը մոտենում է ավարտին, արդեն ամփոփելով նշենք, որ ըստեյության ունենք հետևել պատկերը։ Նոյեմբերի այս փաստաթուղթը, որը կազմվել էր ռուսական կողմի քավորությամբ, անողնաշար, թույլ, որևէ գործոն չհանդիսացող, սուբյեկտայնություն անգամ չունեցող Հայաստանն է։ Հայաստանի անձնագիրն է, ծննդականն է, ոնց ուզենք։ Հենց այդպես 29800 կոչված քառակուսի կիլոմետրով, որտեղ պետք է անցնել ռուսական կողմի վերահսկողությամբ կոնտրոլի տակ գտնվող այդ էքստերիտորիալությունը։ Սա ռուսերին պետք է, որպեսզի ինքը կարողանար թուրքական կողմի հետ իր հարաբերություններում այս ֆակտորն օգտագործել։ Հիմա թուրքերը սա շատ լավ հասկանում են, որ ռուսները պետք է գնան այս տարածաշրջանից, կամ առնվազն այդ ռիսկը կա, որ պետք է գնան։ Չեն ուզում, որպեսզի ռուսները իրենց ձեռքին մի խաղակարտ ունենան, որ իրենց հետ անընդհատ սա սակարկեն։ Չեն ուզենում, չեն ուզում։ Եվ այդ ուղղությամբ աշխատում են թուրքերը։ Ի տարբերություն այստեղի, այստեղ ներկայացնողների, հայությանը ներկայացնողների եւ իշխանական վարչակարգի, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, եւ ընդհանուր իշխանական համակարգի, որովհետեւ ըստ էության բոլորը համամիտ են, համակարծիք են 29800 քառակուսի կիլոմետր անողնաշար Հայաստանի հետ։ Այս ծրագրի Հայաստանի հեղինակը, հեղինակներից մեկը ռուսական կողմն է։ Բնականաբար թուրքական ու ադրբեջանական կողմը երազանքն է սա։ Հիմա ինչու է համաձայն Հայաստանը դրա այդ պարզ պատճառով, որտեղ Հայաստանը ներկայացնող իշխանական համակարգը իր վարչակարգերով օտարների սպասարկու է։ Օտարների, եթե ուշադիտ են, կտեսնենք ում կողմի սպասարկուն է։ Ում կողմի շահերն են անընդհատ սպասարկել։ Այն հայկական կողմի ներկայացնողները ուր գնում են, ասում են 29800, 29800, այ աշխարհին ասում են, եթե ձեր ուզածը 29800-ը, նույն Անգլիան, կներեք, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, չգիտեմ, Իրանը, Չինաստանը, ասում են, եթե ձեր ուզածը դա է, ուրեմն դա է դա։ Բայց իրենք էլ կարմիր գծեր ունեն, որ դրանք համաձայն չեն։ Եվ հիմա, քանի որ Նիկոլ Փաշինյանը չի կարող այդ արևմուտքի եւ ընդհանուր այդ կոնսենսուսի կարմիր գծերը հասնել, որտեղ ռուսական կողմն այլևս չունի այդ քշերը, որպեսզի նրան երաշխավորի, սկսել է նոր երաշխավորներ փնտրել, նոր քավորներ փնտրել իր հակահայ գործունեությունն իրականացնելու համար։ Սա է ամբողջը։ Եվ վերջում, եթե ակնհայտ են, ովքեր են 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանի ջատագովները, Մոսկվայի եւ Կարսի ապուրինի պայմանագրերի կողմերը, իրենք են այդ Հայաստանի ջատագովները, իրենք են գծել այդ քարտեզը, իրենք են բռնակցել ու բռնազավթել Հայաստանի տարածքները։ Պարզ է, ովքեր են իրենք։ Արդեն հասկացանք, որ Հայաստանը ներկայացնող այս օտարի սպասարկունները նույնպես սրատակ են, պայմանով, որ այստեղ իրենք իշխանություն ունենան։ Աշխարհը, որ տեսնում է այս վիճակը, ինքն է դուրս գալիս իրավիճակից, բայց դա չի նշանակում, որ եթե Հայաստանում տեղի ունենա իշխանապողություն իրական եւ իշխանության դան ազգայնական ուժերը, ովքեր առաջ են քաշելու ազգային նպատակներն, ազգային իղձերն ու ազգային շահերը, այսինքն պահանջելու են, օրինակ, որ կան իրավարար վճիռներ, կան փաստաթղթեր, մեր Հայաստանը բռնակցվել է, սա չի նշանակում, որ օրինակ Իրանը կամ Արևմուտքը կամ Չինաստանը չեն աշխատելու այդ իրավիճակում։ Չեն գալու մեզ հետ խոսեն մեր առաջքաշած նպատակների համատեքստում, փորձեն համադրել մեզ հետ։ Ակնհայտ է, որ կողմերն են, որ անընդհատ փորձել են դա թույլ չտալ։ Ակնհայտ է, հիմա էլ է ակնհայտ։ Բայց կրկնում ենք, դա չի նշանակում, որ եթե Հայաստանում տեղի ունեցան այդ փոփոխությունը, մյուս կողմերը չեն գալու մեզ հետ աշխատան, ընդհակառակը գալու են եւ մեսիջները տրվում է։ Բայց այս մեսիջները Նիկոլ Փաշինյանը չի վերցնելու, չի օգտագործելու, որտեղ Նիկոլ Փաշինյանի ամբողջ ուզածը հայկական հարցի փակումն է։ Հայկական հարցի փակումն է։ Այդ մարդու ուզածը Թուրքիայից ներկրվող Էժան Լոլիկն է։ Այդ մարդու ամբողջ ուզածը Արցախի հանձնելն է եւ իր եւ ամբողջ իշխանական համակարգի ու այս վարչախմբի։ Ինենք դա են ուզում։ Ինչ ենք ուզում մենք։ Մենք դա չենք ուզում։ Ինչ եք ուզում դուք։ Եթե մենք ուզում ենք այս ամենի վերջը դնել, այս իշխանական համակարգից պետք է ազատվել, առաջին հերթին այս իշխանության, այս վարչակարգից, Նիկոլ Փաշինյանից։ Հայաստանում պետք է գան իշխանության ազգային ազգայնական ուժերը, իրական,
որից հետո ձևակերպեն մեր օրակարգերը, ազգային օրակարգերը, եւ կփորձենք դա համադրել աշխարհի հետ, ով դրա հետ չի համադրվի, բարի ճանապարհ իրեն։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հաջորդիվ, մնաք բարև։